Արևցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Մենակ Աբրահամյանը արձագանքած է Քավսուդի հրավերին։ Արցախը գաբրի հայկական երկրորդ հանրապետության մեջ տեղի ունեցած է մշակութային մեծ փառատոն։ Այսօր Թերցորի ազատագրելու օրն է։ Ինչ քաղնիկի մասին ուզած է խոսիլ վարչապետ ազգային ժողովի մեջ Էդմոն Մարուկյանը փակակի ձերը փացած է։ Հայաստանը բրոնզե թարաշրջանին։ Այսօր թանգարաններու միջազգային օրն է։ Պատմությունը կվերադառնա 30 տարի ետ, երբ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ Փարցունք 5165 ասոցիացիան որոշեց Հովսեփ Հովսեփյանի հովանի ներքո կազմակերպել մարդասիրական ցույցեր օգնելու Արցախի մարդագերդի դուժած բնակչության։ Խումբին մեջ ներկա եղած է գլոտ Երվանդի Հարությունյանը, Ֆրանսիայի մեջ հայկական կազմակերպություններ համագարկելու խորհրդի հարավային բաժինի Քավսուդի ներկայիս համանախակալ Ժուլիեն Դիկրան Հարությունյանի հայրը։ Քավսուդի համանախականները Ավրորա Բրունային, Ժուլիան Դիկրան Հարությունյանին եւ Ազատ Բալալաս Քազանջանին ողջունել է ետք։ Նախագահ Մենակ Աբրահամյանի ներկայությունը Քավսուդի ինտրիգին բադահական չէ։ Նույնիսկ եթե ամսաթիվը կհամապատասխանի Ֆրանսիայի օրենսդիր մարմիններու ընտրություններու նախորեին։ Նախագահ Մենակ Աբրահամյանը չմորցած դժվար բահերուն Մարսելի հայ համայնքի եւ քաղաքապետարանի կողմէ 30 տարի շարունակ Արցախի հայ բնակչությանը ցուսաբերած օգնությունը։ Նախագահ Մենակ Աբրահամյանը սենատոր Բրիջիթ Թևեզայի հետ հանդիպեցավ Մետրոպոլիայի խորհրդի երիտասարդ ներկայացուցիչներու եւ Դիգին Մարդին Վասալի Մարսել Բրովանսի Մետրոպոլիդայի էքս-նախագահ Մարսելի քաղաքապետ Բենուա Բայանի, Բուշտուրոնի բազմակամավոր Մուհամմեդ Լաքիլայի, ինչպես նաեւ մի քանի ընդերված բաստոնյաներու հետ, որոնք հետաքրքրված էին ավելի լավ հասկանալու Ֆրանսիայի թիրքորոշումը, հայկական հարցը, հայերու իրավունքները Արևմտյան Հայաստանի մեջ եւ միշտ պատրաստ են աջակցելու հայ ժողովրդին։ Այդուհանդերձ Ֆրանսիան այսօր նաեւ Եվրամիության նախագահն է, ուստի Արևմտյան Հայաստանի կառավարությունը անոր խորհրդարանը, ինչպես նաեւ հայկական համայնքները պետք է հաշվի առնեն այս քաղաքական իրողությունը։ Այս ընթրիքը նախագահային հնարավորություն տվավ հանդիպելու ընկերակցության ղեկավարներու եւ հայ համայնքի անդամներուն հետ, անոնց ավելի լավ հասկացնելու Արևմտյան Հայաստանի հարցը, այսօրվա կարևորությունը հայ ժողովրդի աբական գերդելու քորձին։ Genesis Armenia ուղեղային կենտրոն հիմնադրամի 2022 թվականի մայիսի 19-28-ը Արցախի մեջ կազմակերպած է մշակութային մեծ փառատոն։ Այդ շրջանին տեղի պիտի ունենա թատերական ներկայացումներ, ֆիլմի ցուցադրություն, ազգային բարիթասեր, մշակութային քննարկումներ եւ ռազմահայրենասիրական մեծ համերգ։ Արցախը գաբրի խորաքիրո փարադոնյան միջական հովանավորը Genesis Armenia-ի հոգապարցուներու խորհրդի նախակա Սամվել Վարդանյանը դիկնոց Աննա Տադասյանի հետ։ Մշակութային փառատոնը դեղի պիտի ունենա Արցախի Հանրապետության պետնախարար Արդակ Մեկլարյանի բարձր հովանավորությամբ։ Փառատոնի նպատակը նոր շունչ տալ հետպատերազմական Արցախի մշակութային կյանքին, ամրապնդել հավատը սեփական ուժերու նկատմամբ, նպաստել հոգևոր արժեքներու զարթոնքին։ Մայիսի 19-24-ը համասկային թատրոնի թերասանները կգտնվին Ստեփանագերդ, Մարդագերդ, Մարդունի քաղաքներուն մեջ, Ջարդար և Աղավնու համայնքներուն մեջ։ Այնուհետև թերասանները հանդիպում քննարկումներ կունենան պետական կառույցներու, մշակույթով հետաքրքրված գործիչներու և հանդիսատեսի հետ։ 1992 թվականի մայիսի 18-ին հայկական բանակները ազատագրեցին Հայաստանը Արցախին գաբող կենսական նշանակություն ունեցող Փերցոր քաղաքը։ Այն ժամանակ այն կյանքի միջանցք էր Արցախի համար։ Քաղաքի ազատագրումը սկսավ նաև ամբողջ շրջանի, Քաշաթաղի շրջանի ազատագրումը։ Մայիսի 13-ին շարունակվեցավ հայկական ուժերու գետրոնացումը Զարասլի գյուղի մոտ, որը կգտնվի Շուշի և Լաչինի միջև։ Այստեղ գետրոնացած էին զրահատեխնիկայի դասնյակ միավորներ և մեծ քանակ կենդանի զինուժ։ Լաչինի հետ կապը խզված էր, այնտեղ ավիրված էր հիվանդանոցը, դպրոցը, տեղական կառավարման մարմնի շենքը։ Մայիսի 15-ին հայկական ջոկատները քրոհեցին Փարցունքին գտնվող Աղդամի շրջանի Գյուլաբլու գյուղը։ Ադրբեջանական զորքերը ունենալով քանակային և թիրքային առավելություն հետ մղեցին քրոհը։ Մայիսի 17-ին հայկական ուժերը հետ մղեցին ադրբեջանական բանակի քրոհը Շուշի ուղղությամբ, անոր մասնակցեցան շուրջ 1000 զինվոր։ Մայիսի 18-ին պաշտպանության նախարար Վասկեն Սարգսյանը հայտնեց, որ բացված է Արցախը Հայաստանի հետ կապող ճանապարհը։ Օրվա երկրորդ կեսին Ադրբեջանի պաշտպանության նախարարի ներկայացուցիչը խոստովանեցավ Լաչինի անգումը։ Հայաստանի Հանրապետության հադուկ հանձնարարություններով թեսպան Էդմոն Մարուկյանը հանրային հեռուստաընկերության եթերին խոսած է այն մասին, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանը ինչ քաղնիկի մասին ուզած էր խոսիլ ասկային ժողովին օրեր առաջ, երբ Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Ռուստամյանը Նիկոլ Փաշինյանին ներկայացուց հրաժարականի հանրային պահանջը։
Անգե յետքն թիմաթիր պատկամավորները լքեցին նիստերու թահլիճը։ Ըստ Էդմոն Մարուկյանին, վարչապետը այդ ժամանակ ուզած է ասել, որ երբ 2007 թվականին Հայաստանը համացայնած է Մադրիդյան սկզբունքներուն, անով Հայաստանը առ ոչ մեկ բան չէ ճանչցած, Արցախի 1991 թվականի հանրաքվեն, որու միջոցով Արցախ անկախություն հրճագած է, քանի որ Մադրիդյան սկզբունքներով արդեն նոր հանրաքվեի մասին պայմանավորվածություն ցերկ կփերվեր։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքին։ Հայաստանի վաղ բրոնզեթարյան մշակույթի հնագույն համալիրները կենտրոնացած են Գուրի եւ Արաքսի ավազաններուն մեջ։ Մեր թվարկութեն են արած 4-րդ հազարամյակի վերջին Գուր Արաքսյան մշակույթը տարածված է հայկական լեռնաշխարհի հարավարևմտյան շրջաններուն Իրան եւ Հյուսիսային Կովկասի մեջ։ Հայկական լեռնաշխարհին սկսնավորված ոչ մեկ մշակույթ այնպես չէ ձավալված, ինչպես Գուր Արաքսյանը։ Աննախադեպ տարածվելու պատճառը էթնիկ տեղաշարժներն էին։ Մեր թվարկութեն են արած 19-րդ հարի գեսին լեռնաշխարհի արևելքին եւ հյուսիս արևելքին տարածված է Սևան Արցախյան մշակույթը, որը առավելապես ներկայացված է բնակադեղիներով։ Հայաստանի մեջ երկաթիթարը սկսած է մեր թվարկութենեն առաջ երկրորդ հազարամյակին։ Երկաթի բաշարներով հարուստ լեռնաշխարը դարձած է առաջավոր Ասիայի մեջ հումքի գլխավոր մատակարար և քերիշխող թիթ գրավելու։ Թանգարաններում միջազգային խորհրդի առաջարկի միջոցով միջազգային հանրությունը 1978 թվականին մայիսի 18-ը նշած է որպես թանգարաններու միջազգային օր, նպատակ ունենալով համախմբել թանգարաններուն, կարևորելու անոնց թերը որպես հասարակության գրթական, մշակութային և ժամանցային կենտրոններ։ 1992 թվականին սկսած յուրաքանչյուր թանգարան այն միջազգային օր ունի թեմա։ 1978 թվականին ամեն տարի այս օրը կնշեն աշխարհի ավելի քան 150 երկիր, որոնց մեջ է նաև Հայաստանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք երաժշտական գադարում։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայթեչեն։ Մնացեք խաղաղությամբ։